Ուշ գիշեր էր, տանը ես էի ու մեր ծերունի խոհարարը, աշխատում էի, աղմուկ լսեցի, թուրքերեն խոսակցություն։ Չհասցրեցի սենյակից դուրս գալ, դուռը բացվեց, երկու թուրք ոստիկան ներս մտան։ Ամենասիրալիր տոնով խնդրեցին իրենց այդ ոստիկանատուն գնալ, ինչ-որ թյուրիմացություն պարզելու։ Թուրքը խնդրի, ծիծաղս եկավ։ Կենտրոնական բանտի բակում տեղ չկար։ Պոլսի համարյա բոլոր մտավորականներն այստեղ էին։ Սկսվեց, նորից սկսվեց։ Երիտ թուրքերն ավելի կազմակերպված դուրս եկան, քան Սուլտան Համիդը։ Մի գիշերում այսքան մարդ հավաքելու համար լավ պատրաստվել էր պետք, երկար են մտածել։ Շուրջ բոլորը սարսափ էր։ Ամենքս էլ հասկանում էինք, որ այլևս ամեն ինչ սպասելի է։ Զգացի ինչպես է վախը ծնկներիցս վերև բարձրանում։ Սիրտս անհանգիստ շնչում էր, ոտքերս ուզում էին փախչել, ասես քարերով հետևից էին ընկել։ Պաշտպանվել էր պետք։ Ամենասովորական լուսաբաց էր, երբ ճանապարհ ընկանք։ Ոչ մի արտասովոր բան։ Արևը նույն արևն էր, ոչ սև էր, ոչ էլ թախծոտ, նույնիսկ շոգ էր, ու ոչ էլ անձրևն էր լալիս մեզ վրա։ Չնայած լավ կլիներ, գոնե ծարավից ու տոտից չէինք խեղդվի։ Արդեն մի քանի օր է քայլում էինք, անջուր, անոթի, խոսել չէինք ուզում։ Անշուշտ չխոսել կարող էինք, բայց չտեսնել։ Մի ականատես երեխա պատմում է, ասում է մեզ բերեցին կանգնեցրին ծովափին, ջրի մեջ այնքան դիակ կար, ջուրը չէր երևում արդեն, բոլորը ուռել էին, մոտեցան մեզ երկու թուրք, երկու երեխա գցեցին գետնին ու սկսեցին կենթանի մաշկազերծ անել։ Երեխաները ճչում են ցավից խելագարվում, թուրքերը ուրախ երգում են, ժողովրդական տոնակատարություն, խրախճանք, չկար կինո, չկար թատրոն, կար զվարճանալու մի նոր ձև, հայերի կոտորած։ Մի ուրիշ ականատես պատմում է, թուրք ամբողջը գրավել էր ողջ հրապարակը,
Կենտրոնում 15-20 հայ կանայք էին, շրջանաձև կանգնած, ձեռքի բռնած, դանդաղ վախվորած մի կերպ շարժվում էին։ Նրանց հետևում 6 հրացանավոր թուրք զինվոր մտրակում էին կանանց, գոռալով. «Բարեք գյավուրներ, բարեք քածեր»։ Ժողովուրդը հիացած ծափահարում էր։ Կանանց մազերը գզգզված էին, դեմքերը արյունոտ, մտրակի ամեն հարվածից մաշկը պլոկվում էր ու ընկնում։ Սկսեցին մեկը մյուսի հետևից վայր ընկնել։ Թուրքերը վրա տվեցին, գազանաբար այնքան մտրակեցին, մինչև խեղճ կանայք մի կերպ նորից ոտքի կանգնեցին ու սկսեցին շարժվել։ Կանանց շուրջը իրենց երեխաներն էին եւ ուրիշ հայ փոքրիկ մանուկներ, որոնց քշել բերել էին մոտակա հայկական դպրոցից միջոցառումը կատարյալ դարձնելու համար։ Նրանց նույնպես շարել էին շրջանաձև, երկու ուրիշ թուրք զինվոր մտրակում էին երեխաներին ու գոռում. «Ծափ, ծափ, ծափ, ծափ», եւ երեխաները սարսափած ծափահարում էին։ Երեխաներից մի քանիսը 2-3 տարեկան անգամ չկային, հազիվ էին ոտքի վրա կանգնում։ Հետո մոտեցան երկու թուրք զինվոր, թափահարեցին փայտե դույլերը եւ նավթը շփեցին կանանց վրա։ Կանայք սկսեցին ճչալ, որովհետեւ նավթը այրում էր նրանց մաշկի վերքերը։ Մոտեցավ մի ուրիշ թուրք զինվոր, ծիսական հանգստությամբ վառվող ջահը մոտեցրեց եւ վառեց կանանց մազերը։ Բոցը կլանեց մարմինները, կանանց ճիչերը անտանելի դարձան, երեխաները տեսնելով իրենց վառվող մայրերին ավելի աղեկտուր սկսեցին ճչալ։ Հիմա երեխաներին ավելի ահավոր էին մտրակում ու ավելի արագ, դե ծափ, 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 արագ, արագ, արագ։ Մի ուրիշ թուրք զինվոր էլ նավթը պահել իր երեխաների վրա, թե չէ ձեր վրա եմ լցնում նավթը, հա, ծափ, ծափ։ Եվ այդպես սարսափած երեխաների ու հիացած թուրք ամբոխի աչքի առջև հայ մայրերը վերածվեցին մոխրակույտերի։